the truth about why we were in Libya. Ինչու էինք մենք Լիբիայում, ինչ էինք մենք անում Լիբիայում։ Հիլարի Քլինթոնը սուր քննադատության արժանացավ կոնգրեսի մեծամասնությունը ներկայացնող հանրապետականների կողմից։ Քլինթոնը որպես վկա էր հրավիրվել կոնգրեսական հանձնաժողովի լսումներին։ Հանձնաժողովն ուսումնասիրում է 2012-ին Բենգազիում ամերիկյան դեսպանատան դեմ տեղի ունեցած գրոհը, որի ընթացքում ահաբեկիչների կողմից 4 ամերիկացի էր սպանվել, այդ թվում Լիբիայում Միացյալ Նահանգների դեսպանը։ Հանձնաժողովի պահպանողական հանրապետական ղեկավար Թրեյ Գաուդին հայտարարեց, որ ինքը ցանկանում է բացահայտել ողջ ճշմարտությունը տեղի ունեցածի մասին։ Մեզ անհրաժեշտ է ճշմարտությունն այս մասին, թե ինչ էր տեղի ունենում եւ ինչպիսի քննարկումներ էին Վաշինգտոնում այն ժամանակ, երբ մեր քաղաքացիները հարձակման էին ենթարկվում։ Հանրապետական կոնգրեսականների կարծիքով Հիլարի Քլինթոնը, որն այդ ժամանակ զբաղեցնում էր պետքարտուղարի պաշտոնը, կիսում է պատասխանատվությունը դեսպանին եւ աշխատակիցներին բավարար չպաշտպանված դեսպանատուն ուղարկելու համար։ Քլինթոնն իր կողմից հայտարարեց, որ թեև պատասխանատվություն չէր կրում դեսպանատան անվտանգության համար, այնուամենայնիվ պատրաստ է կիսել այն միևնույն ժամանակ ավելացնելով. Միացյալ Նահանգները պետք է առաջնորդի նաև այս վտանգավոր աշխարհը, եւ մեր դիվանագետները պետք է շարունակեն մեզ ներկայացնել նաև վտանգավոր վայրերում։ Հատկանշական է, որ հենց հանձնաժողովի ներսում Քլինթոնը նաև լուրջ աջակցություն ստացավ դեմոկրատ կոնգրեսականների կողմից, որոնց կարծիքով այդ լսումներով հանրապետականները փորձում են վնասել Քլինթոնի նախագահական ընտրապայքարին, քանի որ փոխնախագահ Ջո Բայդենի ընտրապայքարին չմիանալուց հետո Հիլարի Քլինթոնը մնում է դեմոկրատական կուսակցության հիմնական նախագահական թեկնածուն։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։